Lavore, ich soll manca parte es nicht letzt willen. Durs, jos ai guts, keschume mint, ele feke, sagen, hier warum okay. Es soll hischelem, mi tarine rarach gartatsatsas, hartsazrütze, vorest, Paronjani Ischunger Barankov, wieder war Pastpan, ne, Avik Ischunjan, Posakitz Nervortech. Was mir war Schwedzei Merle Bantum, Kumla, Jev, Inke Sirov Kapri Reintech. Es schat Karevor Aschkaren Kalumain, Panaeli, Mitka, der Inch, Arschekneller, Marte Davanum und Tarazum. Hassere Kutzan Mesch Kosma. Մարդու իրավունքից ու բանտը գովում է, ասում է, ընենց կոմֆորտ էր։ Ես 5 ամիս այդտեղ անցկացրեցի դրա ավելի մոդեռն տեսակի բանտում, որտեղ Ավիկ Իշխանյանը մեջքի վրա կնգներ բանից։ Ու հեսա ձեզ նկարագրեմ էդ ինչա։ Ու դրանից կոպիա են արել Գուանտանամո բեյը, այնտեղ, որ եկել նայել են, թե որ բանտերի նման սարքեն Գուանտանամո բեյը, հենց այդ են ընտրել, էլի Ավիկ Իշխանյանի հավանածը, ու ես կասկած չունեմ, որ Ավիկ Իշխանյանն ու իրավապաշտպան ու իրավագետ ու ամեն ինչի գետ էքսպերտները այդ գրանտա լապ մորաքունասները Հայաստանի, այդ աշխարհընկալումն են, բանի, ես Հայաստանում էլ եմ բանտում եղել կարճ, ստեղ էլ, ու ես ձեզ վստահեցնում եմ, որ Հայաստանի յուրաքանչյուր բանտը դրախտավայրը համեմատած ամերիկյան կամ եվրոպական բանտերի հետ, ասենք, կոմֆորտը որն է, ասենք, լավ մահճակալը, լավ դոշակա, լավ պրոստինա, գրասեղանա, հեռուստացույցա ու դագաղ, երկաթից, պատեր երկաթից, առաստաղ երկաթից պոլ, երկաթից դուր, երկաթ, էլի ամեն ինչը երկաթ, ու բան, ասենք, եթե սեղանն էլ պայտա շեքեղը, թանգա, ստեղ թանգ չի, անտարի երկիրա, ամենա էժաննա, ու ասենք միատել սենց մոնոլիտ գենց տաղտակ երկաթից պիտ, ես իմ ընդեղ, սվարկա առաջուրուկներով, եսի մինչերով ու լուսամութ, ինչ-որ տեսականուր են լուսամութը։ Ու ասենք վատ պայմաններով Հայաստանի բանտը, Սովետաշենը, որդեղ ինձ տարան եսիմ մի օրթը, եսիմ ինչքան պահեցին, ոնց որ հիմա Շանթին ուզում էին դիմում գրեմ համաներման եսի մինչի և այլեն, եկան ասին դու սարայացի արխեր չեք չեք գժվել արա, ես ես վերջի երևի 30 տարվա մեջ, որ սենց ես կան մարդ, արա 8 հոգի, ասենց պայցար մարդ ու լավ շրջապատ, ես չեմ ունեցել, դուք եթե տանում եք ինձ ինչ-որ բան ստորագրելու դուրը փագի էլի, կան մոտավրապես սենց մի բան ու աղբերները սնդասն էին այի հոպարելի թրիս, դու ծարա դու չես պատկերասնում ես ինչ տեղա, ոչ չեմ պատկերասնում, ծավները տանեմ, դուք ինձ հերիք եք, այդ մի օրվա մեջ 7 հոգի, 5 ամիս դագաղի մեջ երկաթի կոմֆորտ Ավիկ Իշխանյան, որ իրական ազգայնականներն եկան իշխանություն Հայաստանում, բոլոր բանտերը առաջիորը քանդվելու են, մի հատ այդենց մի 100-200 տեղանոց այդենց Ավիկ Իշխանյանի հավանած Գուանտանամո բեյից ենք սարքելու, ու Ավիկ Իշխանյանին ու սաղ գրանտալապներին 2 ամիսը տե փագելու ենք, ընդհանրապես, ու ակտիվ կերակրենք, իրենց պատվիրած մենյուով, որ մի հատ լավ ուտեն կշտանան, ու վայելեն այդ կոմֆորտը, մենակ խցերում 24 ժամ օրը, ու կես ժամ օրական զբոսանք, դրանից մի 2 անգամ մեզ կամերայում, 9 մետրանոս պատեր, վերևը ճաղեր, ու եթե 1.85-ից պակասա, բոյոտ պարկաստու, դու լուսամութից նայելու վարեն չունես,
Հայաստանում եթե այդ ստանդարտով լուսամուտ դնենք, շատ քչեր է տեք նայելու լուսամուտից դուրս։ Այ գաճաճներ, անգամ եթե բոյով եք, չնայած չեք, թե չես այն սովաշ չէի կլնի երևի, վատ է կաճել, սաղ ձեզ պարտքեն։ Այս 7 հոգին, որ հետս նստած էր, ասենք մեկին հիշում եմ, որ 65 տարեկանի մոտ մարդ էր, 7 թութա թոր վզին, զոհված տղեկ, այրիացած հարսեր, ու ոչ մի տեղից ոչ մի եկամուտ, ու երկու եսին խեռը գլուխ մեքենայի մեջ կանեպեն քթե, ասել են էս բիձուն ա, սրանք ֆրֆրում են իրանց կանեպը քաշում են մենթերի հետ, էս բիձեն նստած անդե մի 7-8 տարի տալիս են, սրա ամբողջ գերդաստանը սոված անդե եսին որ գեղում հոկտեմբերյանի, ասենք ես անգամ չեմ հարցրել այդ մարդուն աճացրել ես թե չէ իրականում, որտեվ անգամ եթե աճացրել է այդ մարդն ա, գերդաստանն ա ու այդ բոստանը, և ուրիշ ոչ մի հնարավորություն, ես մարդուն որ բռնել են, օրինակ չեն պրոստը քանդել, ես դեմ եմ, որ առանց պետական հսկողության թմրադեղեր տարածվեն կամ և բաներ, ֆսիխատրոպներ, ինչը կանեպն ա, թմրադեղ չի էլի, ֆսիխատրոպ ա, այսինքն դրան պետք ա պետական կոնտրոլ եկամուտների ձևով, ոչ միայն հարկերի ձևով, այլ նաև առողջապահության հսկողություն, որպեսզի այնտեղ չգիտեմ ինչեր չլնի էլի, ու այդ շատ բարդ ա, ու դրան հլը Հայաստանը շատ հեռու ա, որ գա, որտեվ դրա համար հլը պետք ա առողջապահության նախարարություն ունենալ, իսկ էդ էհե հլը դրան գանք, հլը դրան գանք, հլ մի հատ առողջապահության նախարարություն ունենանք, որ հետո այնտեղ մասնագետները մի հատ փորձեն կարծիք կազմել, իսկ էդ շատ հեռու ա, տարիների, տասնամյակի, ու ես ինչքանի, ուֆ, ու այդ մարդուն վերև հագել են ատե, ու մի հատ հասարակություն, որպես հլը հաշվեք, եթե ոչ բարոյական, հոգեբանական ու սոցիալական ու մնացած ամեն ինչ, այլ ֆինանսականը, թե որպես հասարակություն ինչ ա դա մեր վրա նստում, ինչ ա նստում այդ ընտանիքի վրա, ու ինչ կնստեր վրեքս, որ այդ մի երկու հոգին տանային այդ խոտը կերկոխլնեին, այնքան քաշեին, մեռնեին, ասենք ինչ կնստեր վրեքս, այս էս մի հատ լավ մարդ ու հիվանդ, ստամոքսը ցավում էր, դեղ չուներ, սենց, էս մեկը, մի հատ մի ուրիշը եմ մի 12-13 տարեկան, ես իմ քանի տարեկան երկրաշարժից որդ մնացած այն ժամանակ երեխա, որը հաջորդ օրը սովածացել է ու գնացել է, ես իմ առաջի պատահած տեղը հացը կերել է էլի, որ առանց հարցնելու, իսկ պիտի հարցնի արա երեխայը, մեծացել է, սաղ կյանքը գիտի, որ մեծերն իրան պիտի կերակրեն, ուրիշ տարբերակ այդ մարդու գլխում չկա, ասենք հաջորդ օրը տենց ա կերել, հաջորդ օրը տենց, ու ես երեխին ոչ կերակրել են, ոչ տիրություն, ինքը կերել ա իր օրվա հացը ընդեղ, որտեղ այդ հացն իրան պատահել ա, ու այս մարդը ձևավորվել ա տենց վերցնել, և նաև խելացիացել ա ժամանակի հետ, ոնց վերցնել, արդեն դարձնել արհեստ, բայց եկել հասել ա տեղ, և ուսանող ա համալսարանի, պայծառ մտածող տղայ ա մի հատ, պայծառ, որին ասում եմ, բայց խի մի երրորդ հոդվածն, ասում որտեվ ես հանցագործեմ, ու ինքը դա ընդունում ա, ասենք բայց ավելի վարպետ հանցագործ ա, որովհետև ասում ա ես ընդունում եմ խաղի են կանոնները, որ պետք ա կրթվել, դիպլոմ ունենալ, ես լնել, ընդլնել, և այլ են, զարգացման այդ ճամփեն ա ընտրել այդ տղեն, ասում ա, բայց ես պի վճարեմ տան վարձ համալսարան սնունդ, մի հատ աղջկա հետ էլ, որ հանդիպեմ, մի քանի կոպեկ էլ էտեղ, ու ես չունեմ, ու հնար չունեմ, ազգականներ չունեմ, հետ մնալ էլ չեմ կարող, մեր ձակն ա, հիմա արդեն հասուն տղա, անտեր մեր կողմից, անտեր թողնված ձակ, ու հիմա դատել ենք, քանի տարի էլ տինստացնենք, ու դուրս ա գալու էլի համալսարանը շարունակի կամ ընդեղից կշարունակի, չգիտեմ,
Ու այսենց չերկարացնեմ, շատ երկար եղավ, հատ-հատ այսենց ճակատագրեր են բանտերում։ Ազնիվ չկոտրված, չկոտրվող, չկոտրվել փորձող հայ մարդիկ, մեծ մասը, այսինքն ինձ առաջի օրը այդ կարանտին կոչված տեղը մտցրին, մի օր պահին բաց թողեցին, ու ես հանդիպեցի ես լավ մարդկանց, և մեկը բացառություն չէր մեջը, մեջները, ու ես հա բաց թողել է ու շանթը, ցավը տանեմ շանթի, ինձ քանի որ չստորագրեցի, համաներումը արել են, ու ասում են ավտոմատ ընգնում ես տակը անգամ առանց ստորագրելու հաջող, մինչև գործը կփակեն, գործը բացա, մի երկու երեք ամիս տևեց, մինչև իրանք իրանցով գործը փակեցին, անցան քրեականով, խուժաններով, մուժաններով սկսեցին վրա տալ, էլի, որովհետև ուր բերեն ինձ քաղաքական դաշտարա, սաղին ոտատակ կտամ Հայաստանում, այդտեղ բլոկադվածները միթե կարող են քաղաքական բանավեճի մեջ մտնել իմ հետ, նրանք այդ սարսափում են դրանից, և տարիներով, տասնամյակներով թույլ չեն տալիս, խեռս ուտում են, տեխնոլոգիաները իրանցից արագ են զարգանում, և ես տեխնոլոգիաների հետ ավելի արագ, ժամանակը ապացուցում է դա, այսպես բանտերից, լավ մարդկանցից, Կումլայից, Ավիկ Իշխանյանից, որը շուտով տենց մի հատ Կումլայում կհայտնվի Հայաստանում, անմիջապես հենց ազգայնականներն եկան։